Մեր երկիրը Հայաստանում միացյալ նահանգների դեսպանության աշխատակիցը։ Մարքեթինգի հայկական ասոցիացիայի նախաձեռնությամբ այսօր ծնվել է էլեկտրոնային նոր հանդես հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով։ Այն ոչ միայն ներկայացնելու է կառավարական 27 գերատեսչությունների առաջարկած ինֆորմացիան, այլ նաև հնարավորություն է ընձեռելու փոխանակել կարծիքներ և հրապարակել մարդկանց գնահատականները նախարարությունների աշխատանքին։ Առայժմ Էջն արձանագրել է առավելապես ողջույնի և շնորհավորանքի խոսքեր կազմակերպիչներին, սակայն դժվար չէ կռահել, որ դժգոհությունները ևս քիչ չեն լինելու։ Այդ պատճառով էլ կառավարության ֆորումի հիմնադիրները հոգացել են, որ գործադիրի հասցեին բացառվեն գոնե վիրավորական արտահայտությունները։ Այդ առաքելությանը ծառայելու են 5 վեբ ադմինիստրատորներ, որոնք հետևելու են էլեկտրոնային նամակների հոսքին։ Մարքեթինգի մասնագետների կարծիքով շուտով անհրաժեշտ կլինի փոխել շատ գերատեսչությունների ինտերնետ սայթերը, որպեսզի դրանք մշտապես թարմացվեն և որ ամենակարևորն է ապահովի նաև հետադարձ կապ, այնինչ էլեկտրոնային տեղեկագրերի 70%-ն այսօր հետադարձ կապի հնարավորություն չունի։ Ֆորումի վերջում, հա, մենք բան կանենք, վերլուծություն կանենք, թե ինչ կարծիքներ և ինչ առաջարկություններ կա հասարակության կողմից տվյալ գերատեսչությանը և նույնպես վերլուծելով այդ ամբողջությամբ ներկայացնենք նախարարությանը, որպեսզի իրենք վերփոխեն իրենց կայքերը, սարքեն ըստ պահանջի, ըստ հասարակության կիրթ ձևավորված պահանջի։ Վիրտուալ կապը մեր օրերում թվում է աստիճանաբար պետք է հետ մղի կապի մյուս միջոցները։ Համենայն դեպս փոստային ծառայությունն այսօր արդեն կարելի է գրաված համարել։ Մարդիկ շատ ավելի էժան, արագ ու շահավետ այդ միմյանց հետ շփվում են վիրտուալ նամակագրությամբ կամ ինտերնետ հեռախոսակապով։ Այդուամենայնիվ դեռևս կան մարդիկ, որոնց համար շարունակում են նախընտրելի մնալ հին ու բարի ռադիոալիքները։ Կա նույնիսկ յուրօրինակ մարզաձև, որը կոչվում է ռադիոսպորտ և որի նպատակը աշխարհի տարբեր անկյուններից ձայներ որսալն է։ Պարզվում է, որ հայ ռադիո սիրող